Իսկ արդար է, որ նախարարներն 7 միլիոնական պարգևավճար են տալիս, իսկ թոշակներն ընդամենը 10,000 դրամ են։ Ահա, բա իմ ասածն էլ էդ ա։ Իրանք մենակ ղրկում են իրանց համար, ՔՊ-ների համար, իրա համար ու երկիրը քանդում։ Իմ ասածն էլ էդ ա։ Շատ վատ է, ոչ թե արդար է, շատ վատ է։ Ես էլ եմ հարկատու, չէ՞։ Մենք բոլորով էլ հարկատու ենք։ Թոշակառուն հարկատու չի, հարկատու է ջրի վրա, լույսի վրա, գազի վրա, ամեն ինչը մտել է դրա մեջ եւ գին ա ձևավորվել, չէ՞։ Էդ էլ ա հարկ, հարկատեսակ։ Բա տանես ինչը նախարարը, եթե իրա հայրենիքին, իրա պետությանը նվիրված չի, իրա ժողովրդին նվիրված չի, հետո սա ինչ ա նշանակում, այն անցյալում Լևոն Տեր-Պետրոսյանի նման ասածը՝ պոլիպետ ըլնի, ՀШ-ից ըլնի։ Կարևոր չի այդ կուսակցությունները, կարևոր է մեզ կառավարիչ լինի, ոնց որ ասում ա, գործունյա ըլնի, այդ պետությանը օգուտ բերող ըլնի։ Ես Նիկոլ Փաշինյանը որ հանդիպի, ասենք, սենց հարցազրույց, հարց կտամ, հարց կտամ. Ձեր կառավարության 8 տարվա ընթացքում Հայաստանում քանի անգամ եք կարմիր լենտ կտրել։ Այդ բոլոր աճերը, այդ աճերը, որ ցույց են տալիս, ժողովրդի մի մասը գլխի չի։ Այդ բոլոր աճերն եկան հարկերից։ Ես այստեղ հող ունեմ, 1500 հող էի տալ, հարկ էի տալի, հիմա 5000 եմ տալի։ Էս բազմաբնական շենք ա, ես էս շենքում եմ ապրում։ Այնտեղ անվճար էինք նստում։ Նիկոլը հարկը դրեց վրեն։ Մկան վրեն էլ հարկ ա դրել, մրջյունի վրեն էլ հարկ ա դրել։ Դրանով ասում է տնտեսական աճ։ Տնտեսական աճը մի արտադրություն ցույց տուր։ Էս վերամշակողի ընդլայնում ցույց տուր։ Մի հատ տեքստիլ, չգիտեմ, արդյունաբերական ինչ-որ բան, հələ ցույց տուր, որ լենտ ես կտրել, բացում ես արել։ Ոչ, արդար չի։ Ինչու՞։ Որտեւ ոչ մի բան էլ չեն անում։ Ձեր կարծիքով անում են ինչ-որ բան։ Չէ։ Մենակ հողերն են լավ տալիս ու թանկացնում ամեն ինչ, ուրիշ ոչ մի բան։ Քիչ է, հարույր դարձնի։ 30%-ով գոնե թոշակները պիտի բարձրանան։ Այդ պարգևավճարները պետք է պետության բանը պարտքը փակի։ Բա ով չգիտի այդքանը, որ իրանք իրանց են հարստացնում, աղքատը մնում աղքատ։ Ոչ, իհարկե ոչ։ Ինչու՞։ Որտեւ թոշակառուի պիտի լավ նայի, նախարարը ինչ նախարար դու աշխատի ապրի համար։ Ոչ, ուսուցիչներին, բժիշկներին, թոշակառուներին ինչ-որ 2 կոպեկ բարձրացնում է, նախարարներին 7 միլիոն, այդ ինչ կառավարություն է։ Իրանք իրենց պարգևատրում են, եթե օրինական է, էլի կաշառք չկա։ Դա էլ մի հատ ուրիշ ձև է, էլի։ Էդ անարդար է։ То պիտի вообще նախարարներին վերացուցեն, ինչ նախարար։ Ում են պետք դրանք։ Общем, մեկ հոգի մարդ ըլնի, մեկը սաղ վերևից են հրամայում։ Մի հոգի մարդ ըլնի, դրանց տեղը հերիք ա, իզուր տեղն էդ քանին հավաքել են, էդ քանին հաստավզեր, էդ քանին եսիմինչեր, էդ քանին ավտոներ, էդ սաղ էդ փողերն էդ մանդ է։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որտեւ նախարարը մինչեւ հիմա իր ժողովրդի համար ոչինչ չի արել։ Ես մենակ տեղով սաղ աշխարհը սես պտտում եմ, դուք հիչ չգիտեք, դաժե ինչի համար եմ Նիկոլին ես երեկ մոտիկացել եմ, չեմ խոսացել, որ խոսայի բան, մի այլ բան կարող է եւ լիներ։